2017 թվականի աշխատանքային վերջին շաբաթն է սկսում օլորակ լրատվականը, Ֆորտունա եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանն անցեկացրել այս տարվա վերջին աշխատանքային խորհրդարությունը, մարզպետը հանձնարարել է տոնական օրերին բոլոր ստորաբաժանումները լինեն զգոն և պատրաստական բացի դա սահմանեն աշխատանքային հստակ հերթապահություն, որպիսի ամանորը լորեցիները տոնեն առանց խնդիրների։ Օրակարգի այս և կարևոր այլ հարցերի մասին առաջարկվող տեսանյութում։ Այս տարվա վերջին խորհրդակցությունն անցկացրեց Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանն, ստորակարգի առաջին զեկուցողն աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն է, ով եւ խոսեց նախորդ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքների մասին։ Հանձնարարականները կատարված են։ Մարզպետ Ալբանդյանն էլ առաջին հանձնարարականը փոխմարզպետներին եւ պատասխանատու վարչություններին տվեց վերահսկել, որպեսի համայնքները իրենց 2018 բյուջեներում աղբահանության կազմակերպման համար գումարներ առանձնացնեն եւ կանոնակարգեն աղբահանության գործընթացը։ Երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ծրագրի շահառու լինելու իրավունքը դատական կարգով վերականգնած 4 ընտանիքի կհատկացվի 3 միլիոնական դրամ։ Այս մասին էլ զեկուցում է Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը։ Շատ մեծ ծավալուն աշխատանք արեցինք, ընթացքում ձեզ զեկուցվել է 790 ուղիղի վերաբերյալ դատարանի արդյունքությունը ելել է, և մենք կարողացանք մեր վարչության աշխատակիցների այդ ամբողջ անալիզանալ են ճշտումների արդյունքում մենք կարողացանք Լենդելյուսի ներկայացրած սնանկության հարցերով կառավարչի գումարը նվազեցնել մոտ 43 միլիոն դրամ։ Մարզը սեփական եկամուտներով սահմանված պլանից ետ է 121 միլիոնով, խնդրահարույց համայնքներից մինչև ստացված պատկերը, ներկայացնում է ֆինանսական և սոցիալ-տնտեսական վարչության պետ Հրաշ Պապոյանը։ Այս ամսվա մուտքերի դինամիկան ուսումնասիրելով, պարզ է դառնում, որ հիմնական խնդիրներ գոյություն ունեն սառչապետ, Աղթալա, Ալավերդի և Մեծավան համայնքներին, որովհետև իմ նշված մեծ թվերով հետ են, սակայն մուտքերը հենց ամսվածերությամբ չեն գոհացնում, մի քանի թիվ նշեմ, ընդամենը Սառչապետ համայնքում, որ այս պայդրությամբ փողի հարկի գծով հետ է մոտավորապես 7 միլիոն դրամ, 6 միլիոն 976 հազար դրամ, մուտքերը կազմել են դեկտեմբեր ամսին ընդամենը 700 դրամ։ Անթույլատրելի արդյունքները շատ արագ, վերջին աշխատանքային օրերի ընթացքում շտկելու հանձնարարական ստացան փոխմարզպետները։ Մարզպետը հանձնարարեց նաև աշխատանքներ տանել հատկապես խոշորացված համայնքների 2018 թվականի բյուջեներում հողերի վարձակալության եկամտային մասը բարձրացնելու ուղղությամբ։ Եթե մենք ունենք տվյալ համայնքում 10 հեկտար պայմանական վարձակալությամբ տրվող հող, բայց դրա ընդհանրը 2 հեկտարի պայմանագիրն ենք կնքում, բնականաբար 80-ը դուրս է մնում։ Ինձ համոզում են, որ չի օգտագործվում, բայց ես վստահ չեմ։ Ես համոզված եմ, որ 80%-ը օգտագործվում է, եթե ոչ 100%։ Համայնքում ենք միգուցե 100%։ Դրա համար հանում եք, տեսնում եք, հստակ, քանի %-ն է օգտագործվում, եթե համայնքի ղեկավարը ավականու հետ միասին բյուջեով կասկածելի թիվը նախատեսել որպես վարձակալության գումար եկամտային մասում, գնում ենք տեղում ուսումնասիրում ենք։ Այս մասով պետք է բյուջեները միական փոփոխություն լինի, պատասխանատվություն կրելու ես նաև դու արդյոք։ Ինչպես կաշխատեն առողջապահական կառույցները տոնական օրերին, մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը վստահեցրեց, որ սահմանված է հստակ հերթապահություն։ Այդուհանդերձ մարզպետն Ալբանդյանը հանձնարարեց տոնական օրերին մեծ պատասխանատվությամբ վերահսկել առողջապահական հիմնարկների կողմից իրականացվելիք հերթապահությունը։ Խոսվեց նաև ձմեռային զորակոչի նախապատրաստական աշխատանքներից, կալիք տարվա առաջին զորակոչը մարզում կլինի հունվարի 10-ին և 16-ին։ Աշխատանքային խորհրդակցությանը հնչեցին այլ հարցեր, տրվեցին այլ հանձնարականներ։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Լավագույն տնօրեն, լավագույն ուսուցիչ, մինչև անգամ աշակերտ ու դասիրակ, մարզի ղեկավարն այսօր ուշադրության կենտրոնում է պահել նաև կրթական համակարգի ներկայացուցիչներին, լավագույններին արժանացրել հավաստագրերի ու նվերների։
2016-2017-ը մարզի կրթության ոլորտում այս տարի ստուգատես միջոցառման բառանձնացավ։ Վանաձոր Եդվարդ Կզարթմյանի անվան երաշտական դպրոցի դահլիճում կրթության ոլորտում հաջողություններ գրանցած լորեցիներն են, ովքեր տարբեր ծրագրերի շրջանակներում բարձր են պահել Սիելի համայնքի ու մարզի անունը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի նախաձեռնությամբ այս տարի առաջին անգամ անցկացվեց կրթության բնագավառի տարեվերջյան անփոփոխ միջոցառում, որը նպատակ ունի դառնալու ամենամյա միջոցառման նիրօրինություն ներբերել նաև գուգարած թեմի առաջնորդը։ Մենք իրար նայում, մենք շրջապատի շատ ենք նայում, ամեն ինչին նայում, բայց տեսնելու կարողությունը մեր բթացել հաճախ, չենք տեսնում այն, ինչ պետք է տեսնել, տեսեք տեսնելու ինչքան բան կա մեր շրջապատում, շատ բան կա տեսնել, հայացքը, միտքը, բոլոր զգայարանները պետք է լարես այդ ուղղությամբ։ Եվ մեծ ազգում բանը, որ պետք է տեսնենք, մեր ձեռքբերումները համանուն է, որ մենք պետք է միմյանց մեջ տեսնենք այն ձեռքբերումները, որ իմ եղբայրը, իմ քույրը, իմ հարազատը, իմ աշակերտը, իմ ուսուցչուհին, իմ մարզային քաղաքային իշխանության ներկայացուցիչը, իմ հոգևորականները, իմ մտավորականները, իմ աշխատավորները, տեսեք ինչ բերքով բարիքով են տարին փաղում։ Կրթությունը զենք է, որի ճիշտ կիրառության դեպքում հաջողություններն անխուսափելի են օրինակելի մանկավարժներին եւ մարզի անունը բարձր պահող կրթության ոլորտի ներկայացուցիչներին եւ իհարկե տարբեր օլիմպիադաների հաղթող աշակերտներին եւս մեկ անգամ շնորհավորում ու ողջունում է մարզի ղեկավարը։ Անկեղծ ասած, ինձ ուրախացնում է բազմանում այդ մրցույթների մեր աշակերտների ակտիվ մասնակցությունը։ Իհարկե, որ ժողովուրդն է հասնում բաղկալի մրցանակակրի պատվանդանին, սակայն գիտելիքների և գեղարվեստական ու մարզական մրցույթներում շատերի ձգտումը լավից լավը լինելու համար արդեն իսկ ցուցանիշ է։ Ի վերջո, այդ մրցույթները նպատակարողված են մատակ սերնդի շարքերում գիտելիքների և կարևորությունների մեծ պաշար ունեցող պատանիներին ու աղջիկներին բացահայտելու և պայմանավորված են լիարժեք քաղաքացի դաստիարակելու մեր կարևորագույն խնդրով։ Կարծում եմ, կհամաձայնեք ինձ հետ, որ դրանց հիմքում այնուամենայնիվ հայրենասիրության ուժն ու արյունն է շարժիչը, այն արմատը, որ ծնում է ապագա գիտնականին ու արվեստագետին, զինվորի և գրամանատարին, հողագործին և բանվորին, ուսուցչի և բժշկի ողբոջը։ Ուստի շատ կարևոր է, որ դպրոցը լինի ոչ միայն գիտելիքների ուսուցման, այլև հայրենասիրության դաստիարակության դպրոց։ Արթուր Նալբանդյանի նախաձեռնությամբ ու հովանավորությամբ անցկացվեց Լոռու մարզի դպրոցականների իմ ծննդավայրը ստեղծագործական շահադրությունների մրցույթը։ Հաղթողներն են պարգևատրում իրենց ծննդավայրը սիրելու, մեծարելու և այդ մասին պատմելու համար։ Հաղթողներին էլ մեծարում է մարզի ղեկավարը։ Մեր գյուղի մասին էր իր տարածքների ու նրա մասին, որ շատ եմ սիրում իմ գյուղը։ Շատ ուրախացրեց, ես սրանից հետո ավելի կաշխատեմ, ոգևորված սրանից։ Տարեվերջյան կրթական միջոցառման շրջանակներում պարգևատրվում և մեծարվում են ինչպես հանրապետական ու միջազգային առարկայական օլիմպիադաներից հաղթանակներով վերադարձած պատանիներն ու աղջիկները, նաև նրանց ուսուցիչները։ Առանձնանում և մեծարվում են նաև դպրոցների լավագույն տնօրեն, լավագույն ուսուցիչ ու լավագույն դաստիարակ ճանաչված մանկավարժները։ 16-17 ուսումնական տարին շատ բեղմնավոր էր և աշակերտների, և նաև ուսուցիչների համար։ Ես կարծում եմ, որ դա բոլորի կրթնաճան աշխատանքի արդյունքներ և ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Լոռու մարզպետ պարոն Նալբանդյանին, կրթության վարչության պետ պարոն Սայազյանին, բոլորին, նրանք, ովքեր կրթության ոլորտի նկատմամբ այդքան սրտացավ վերաբերմունք են ցուցաբերում, և բոլոր այն աշակերտներին, որոնք այսօր մրցանակների արժանացան, որովհետև դա պատիվ է բերում և իրենց ուսուցիչներին, և դպրոցին, նաև մարզին, թող այս հաջողությունները շարունակական լինեն և պատիվ բերեն ցանկացած ուսուցչի, ցանկացած մանկավարժի և նաև մարզին։ Այս պարգևատրումը մեծ ակնկալ էր։ Այո, իհարկե, դա իմ նպատակն է տարբեր հաղթանակների հասնել։ Այս մրցանակը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ պետք է հաղթահարենք ամեն ինչ և հասնենք մեր նպատակին, և որ սա դեռ սկիզբն է։
Ոլորտում հաջողություններ գրանցածներին մարզի ղեկավարի կողմից տրվեցին հավաստագրեր, շնորհավորագրեր ու նվերներ։ Նվերներ ունեին նաև համայնքների ղեկավարները, իսկ տոնական միջոցառման ավարտին Ամանորի գլխավոր հերոսը հյուրընկալվեց դահլիճում և ուսումնական տարվա հաղթողների հետ։ Հիշարժան պահը լուսանկարով էլ հավերժացավ։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Կրկին մարզպետի օրակարգից այսօր Նալբանդյանն իր աշխատասենյակում ընդունել ու շնորհավորել է տարվա լավագույն մարզիկին և վերջինիս մարզչին։ Տիգրան Կիրակոսյանը շարունակում է մնալ լոռեցիների հպարտությունը։ Խոստովանել է մարզպետը, պարզում եմ, բշամարտը Նալբանդյանի սիրելի սպորտաձևերից է։ Հետևաբար առանձնակի հպարտությունը, որ աշխարհի չեմպիոնը հենց լոռեցի է։ Տիգրան Կիրակոսյանը մարզպետի կողմից արժանացել է խոշոր դրամական պարգևի։ Տարվա լավագույն մարզիկին և վաստակավոր մարզիչին մարզի ղեկավարն իր աշխատասենյակում է ընդունում։ Մարզական քաղաք դարձած Վանաձորում 10 լավագույն մարզիկների առաջին հորիզոնականի տերը Սամբո Մշամարտիկ աշխարհի չեմպիոն Տիգրան Կիրակոսյանն է։ Վերջինս մարզիչի Աղասի Գալեստյանի հետ միասին հյուրընկալվեց մարզի ղեկավարին։ Մարզպետն իր հյուրերի հետ խոսեց մարզական կյանքում առկախնդիրներից, ձեռքբերումներից ու չթաքցրեց ոգևորությունը սիրելի մարզաձևի ու հատկապես այդ մարզաձևում աշխարհի չեմպիոնի լոռեցի լինելը։ Մշամարտը ընդհանրապես ինձ հոգեարձ սպորտաձևը առաջինը և երբոր լոռեցին է չեմպիոն դառնում աշխարհի Սպորտի վարպետ Հայաստանի, Եվրոպայի, աշխարհի չեմպիոն, աշխարհի գավաթակիր, միջազգային սպորտի վարպետ Տիգրան Կիրակոսյանի և նրա վաստակավոր մարզիչ Աղասի Գալեստյանի լոռու մարզպետը շնորհակալություն հայտնեց աշխատանքի, նվիրումի ու գրանցած հաջողությունների համար, մաղթելով նաև արդեն գրանցածների կողքին նորեր ավելացնել։ Ես պատկերացնում եմ, թե մարզիչը ինչքան է չարչարվել, ես պատկերացնում եմ, թե դու ինչքան քրտին քեզ թափել։ Դա եմ ոլորդն ու բնագավարնա, որ հրաշքները ոչ մի բան չի լինում էլ, որ կնես վերկենաս, մենք տեսնես աշխարհի չեմպիոնս։ Կողքից մի գուցե շատ հեշտ եմ պատկերացնում, մի գուցե մտածում եմ, որ ադերի ինչ արել, որ պարապել այս, բայց դա գոնե սպորտից հասկացող մարդը հասկանում է, թե դու ինչ ճանապարհ ես անցել ու ինչ չարչարում։ Մարզի ղեկավարը Տիգրան Կիրակոսյանին և Աղասի Գալեստյանին հանձնեց պատվոգրեր ու դրամական պարգև։ Այդ որ չարչարանք ենց արդյունք ունենում, դու էլ չէ քեզ դարձում։ Լավ է, երբ որ մարզի ղեկավարը գնահատված էր աշխատանքը, իհարկե մարզպետը սպորտի մոտ մարդ է, ինքն էլ ժամանակին զբաղվել են մշամարտով, այնպես որ մեզ համար սպասել է այս ընդունելությունը։ Իսկ երիտասարդների աշխարհի առաջնության երկրորդ և Եվրոպայի առաջին երրորդ մրցանակակիր Ալավերդու բնակիչ Կարեն Զուրաբյանի պարգևը մարզի ղեկավարի կողմից կհանձնվի վերջինիս համայնքում։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա տարեվերջյան միջոցառումների մասին Վաչե Մատինյանի տեսանյութը Երկի թատրոնից է։ Վանաձոր երգի թատրոնը ամանորյա միջոցառման բամփոփեց 2017 թվականը։ Համերգային ծրագիրը թարմեցված էր և երգչուհիները հանդիսատեսին ներկայացան բացառապես նոր կատարումներով։ Հնչեցին ինչպես հայկական, այնպես էլ արտասահմանյան երգեր, նվիրված ամանորին և Սուրբ Ծննդյանը։ Անկախ ամեն ինչից, գիտեք ինչ մշակույթը հենց կոչված է նրա համար, որ նաև հոգսառատ մեր օրերը կարողանա հոգսաթեթև դարձնի, կարողանա մի քիչ առօրյա հոգսերից շեղի, ինչու չէ նաև մենք ինքներս մեր արած աշխատանքի գնահատականը տեսնենք։ Հաշվետվություն ինքներս մեզ համար և մեր ժողովրդի առաջ։ Երկի թատրոնի տնօրենի խոսքով 2017-ը լավ տարի էր հանձնող տարվա ընթացքում թատրոն ունեցել է բազմաթիվ համերգներ, ինչպես մարզ կենտրոնում, այնպես էլ մարզի մյուս համայնքներում։ Բացի այդ, թատրոնի երգչուհիները ևս ունեցել են մենահամերգներ։ Համերգային տեսակետից բավականին ակտիվ տարի էր, որտեղ բավականին համերգներ ունեցանք և մեր քաղաքում և քաղաքից դուրս, Ալավերդում, Տաշիրում, Ստեփանավանում,
անհատական ելույթներ են ունեցել իր երգչուհիները նաև, բացի խմբակայինը, և տարին այսօր ամփոփում ենք ամանորյա մեր համերգային ծրագրով, որը ամբողջովին նոր է. Մաչամադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Իրադարձային երկու շաբթին մարզում այսպիսին էր, մեր Լազամբյունն էլ սպառվեց։ Խոսքը փոխանցում եմ Անի Անդրասյանին եղանակային կանխատեսումներով, իսկ ես ձեզ մաղթում եմ հաջողություն և ամենայն բարիք։Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Դեկտեմբերի 26-ից 30-ը հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան 3-ից մինչև 8 մետր վայրկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 27-ից 30 աստիճանաբար կբարձրանա, 4-ից 5 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում ըստ քաղաքների, տաշիրում սպասվում է 3 աստիճան ցրտից մինչև 6 աստիճան տաքություն։ Օրվա առաջին կեսը կանցնի ամպերի ուղեկցությամբ, այնուհետև եղանակը կդառնա պարսկա, Ալավերդիում կդիտվի 3-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում սպասվում է արևային, պարսկա եղանակ։ Սպիտակում կգրանցվի 2 աստիճան ցրտից մինչև 6 աստիճան տաքություն։ Առավոտը կբացվի թեթև անպամատությամբ, սակայն կեսօրից սկսած կդիտվի միայն արևային եղանակ։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաք։ Օրվա երկրորդ կեսից ամպերը կհեռանան երկնքից արևին միայնակ թողնելով երկնակամարում։ Վանաձորում կանխատեսվում է 0-ից մինչև 10 աստիճան տաքություն։ Մաշկենտրոնում միայն կեսօրին կդիտվի թեթև անպամատություն, որը երկար չի պահպանվի։ Երևանում սպասվում է 1 աստիճան ցրտից մինչև 8 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում ամբողջ օրվա ընթացքում չի նկատվի ամպի ոչ մի կտոր։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Սոտ Քարվաճար ավտոճանապարհը միակողմանի անանցանելի է։ Վարդենյանց Լեռնանցքը դժվար անցանելի է, իսկ Գորիս Սիսիան ավտոճանապարհին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Ինչ վերաբերում է Ստեփան Զմինդալարձ ավտոճանապարհին, այն փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, կուտակման մեջ են 200-ից ավելի տրանսպորտային միջոցներ։ Ինդոնեզիայի Ագուն Քրաբուխ նահանգստյան օրերի ընթացքում ժայթքել է 2 անգամ, որի արդյունքում Սարի լանջին գտնվող գյուղերում մոխիրի անձրև է տեղացել և մեծ քանակությամբ ծանր ծուխ է առաջացել։ Տագնապի բարձր մակարդակ հայտարված է միայն Սարից 8-ից 10 կիլոմետր շարևղով, այդ շրջանից դուրս ամեն ինչ իշունով է գնում և ապահով է, տեղեկացնում են տեղի իշխանությունները։ Հիշեցնենք, որ Ագունքն արթնացել էր սեպտեմբերին 54 տարվա քնից հետո։ Այսքանն այսօր եղանակային նորություններից, ծտեսություն։